Դուք տասնամյակներով իբրև պետություն եղել եք Ռուսաստանի գերակայության տակ, ձեր էներգետիկ անվտանգությունը տասնամյակներով դրել եք Ռուսաստանի ոտքերի տակ։ Եվ եթե դուք հետագա տասնամյակներում արդեն ունենալով ինքնիշխան քաղաքականություն վարելու բոլոր հնարավորությունները շարունակելու եք ձեր էներգետիկ անվտանգությունը կապել մի պետության հետ, որը այլևս ի զորու չի ΑΕΚ կառուցել, Ակկուում վկա, որը այլևս ի զորու չի ապահովել սեփական էներգետիկ անվտանգությունը, ուր մնաց ուրիշների համար էներգետիկ անվտանգության խնդիրներ լուծել, անընդհատ խոսել է եւ այսօր էլ պնդում է. Հայաստանի Հանրապետությունում երկրորդ ատոմակայանի կառուցումը պետք է լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ միջուկային համաձայնագիրը վավերացնելուց հետո ստորագրված նոր համաձայնագրի տեսքով։